Ձեզ, ես Մարկ Հովսեփյանն եմ, ես ձեզ ում եմ պատմում կատվի մասին, բայց կատուն իմ սիրած կենդանին է, իրենք օգտակար են տան համար, որ որսեն մկներ, կատուները եղունգ ունեն, որ արագ բարձրանան ծառ և մկներին ճանգրել։ Մենք էլ կատու ունենք, բայց անունը Գրեսի է։ Մեր Գրեսին շատ է սիրում ուտել մկներ և ազվզել։ Կատուները լինում են տարբեր ձևի, տարբեր գույնիներ։ Օրինակ, սև և սպիտակ, գազարագույն սպիտակ, մոխրագույն կատու և կատուները իրանց բեղերով ճանկարանց անոթանալ մարդու հետ, իրանք ուտում են միս, ձուկ և մուկ։ Այսքան է կատվի մասին, շնորհակալություն, որ լսում եք ինձ։